Ինչպիսին են հարկային գանձումների տեմպերը 2025-ին։ Դրական տեմպեր են եւ հարկային հավաքագրումները այսօր առաջանցիկ տեմպերով են իրականացվում։ Պատճառներից ես կասեի մեկը չէ, գլխավորն է, հա, հարկային վարչարարությունը։ Եթե համադրենք 2025 թվականի հունվար-հունիսը, այսինքն առաջին կիսամյակը 24 թվականի նույն ժամանակաշրջանի հետ, ապա կտեսնենք, որ ավելի քան 14% հարկային հավաքագրումներ ունենք։ Մենք ունենք լայն սերնդափոխություն եւ բարեվարքության իրականացում հարկային մարմնում։ Մենք ունենք պրոֆեսիոնալ անձնակազմ եւ կառավարում, համալիր հարկային ստուգումների քանակը էականորեն նվազել է, բայց գանձումները էականորեն շատացել են։ Կրիպտոակտիվների հարկումից խոսենք, ինչ է սպասվում մարդկանց, որոնք ունեն կրիպտոակտիվներ։ Ֆիզիկական անձանց համար դրանք նվազեցվող եկամուտներ են եւ հետեւաբար չեն հարկվի։ Կան կրիպտոակտիվների եզակի տեսակներ, որոնք կհարկվեն ընդամենը 1% եկամտային հարկով։ Այն դեպքում, երբ իրավաբանական անձինք են հանդիսանում տնօրինողներ կրիպտոակտիվների, ապա դրանք հարկման ենթակա են, բայց իրացմանը համամասնորեն եւ սկզբնական արժեքի գինը հաշվի առնելով։